Ռուսական 10 լրատվական գործակալությանը տված հարցազրույցում Ռուսաստանի Դաշնության նախագահի օգնական Յուրի Ուշակովը հայտարարել է Բոլիվիայի նախագահ Լուիս Արսեի Սանկտ Պետերբուրգի միջազգային տնտեսական ֆորումին մասնակցության մասին, որը տեղի կունենա 20 թվականի հունիսի 5-ից 8-ը Ռուսաստանի հյուսիսային մայրաքաղաքում։ Կրեմլի ներկայացուցիչը նրբանկատորեն պահպանել է ինտրիգը և լրագրողներին ակնարկել, որ Բոլիվիայի նախագահը կարող է միայնակ չլինել։ Նախատեսվում է, որ Լուիս Արսեն ներկայաց գտնվի Լիագումար նիստին, ինչպես նաև կմասնակցի Ռուսաստանի առաջնորդ Վլադիմիր Պուտինի հետ պանելային քննարկմանը։ Բարև ձեզ, ես Աղվան եմ Պողոսյան, գտնվում եմ Ռուսաստանի Դաշնության Սանկտ Պետերբուրգ քաղաքում, որտեղ 20 թվականի հունիսի 5-ից 8-ը մասնակցելու եմ Սանկտ Պետերբուրգի միջազգային տնտեսական ֆորումին։ Սանկտ Պետերբուրգի միջազգային տնտեսական ֆորումը ավանդաբար գրավում է միջազգային գործարար հանրության ուշադրությունը և իր պատմության 27 տարիների ընթացքում վերաբացվել է մոլորակային մասշտաբի իրադարձության։ Այս տարի համաժողովին իրենց մասնակցությունն են հաստատել ավելի քան 6000 մասնակից 110 երկրներից, այդ թվում Ավստրալիայի նախկին արտգործնախարար Կարին Կնայսը։ Միջոցառման գլխավոր թեման է բազմաբևեռության հիմքը աճի նոր կենտրոնների ձևավորումն է։ Անցյալ տարի համաժողովի շրջանակներում Հայաստանը Ռուսաստանի հետ պայմանավորվել էր զբոսաշրջության ոլորտի զարգացման շուրջ։ Կողմերի ստորագրված ճանապարհային քարտեզը պետք է հիմք ստեղծեր Հայաստանում և Ռուսաստանում զբոսաշրջության ոլորտի ներդրումային ներուժի իրացման համար։ Իր հերթին Բաշկորստանի Հանրապետության կառավարության ղեկավար Անդրեյ Նազարովը հույս է հայտնել, որ Հայաստանի և Բաշկորստանի միջև ապրանքաշրջանառությունը կշարունակի աճել։ Պաշտոնյայի խոսքով Բաշկորստանում մեծ պահանջարկ են վայելում պարենային և տեքստիլ ապրանքները, հումքը, սև մետաղները և այլն։ Բաշկորստանի իշխանությունները տեսնում են գյուղատնտեսական արտադրանքի պարտանյութերի հայտի դեղագործության ոլորտի փոխադարձ մատակարարումների ավելացման ներուժը։ Հարևան պետությունների միջև փոխշահավետ համագործակցությունը ներկայումս դառնում է տնտեսական աճի շարժիչ ուժը, նույնիսկ հակառակ արտաքին ճնշումներին։ Երևանը մնալով ԵԱՏՄ առանցքային մասնակից եզակի հնարավորություններ ունի Եվրասիական լայնածավալ նախաձեռնությունների և նախագծերի իրականացման համար։ Իմ կարծիքով Երևանը պետք է անցնի Եվրասիական տարածքում ինտեգրացման պրոակտիվ ռազմավարության։ Հայաստանը պետք է գնա ինտեգրացիոն միտումների պրոակտիվ ձևավորման ճանապարհով։ Այս համատեքստում Սանկտ Պետերբուրգի միջազգային տնտեսական ֆորումի ամենամյա հարթակը կարող է ծառայել որպես Հայաստանի ձեռքում ամենաարդյունավետ գործիքներից մեկը Եվրասիական ինտեգրացիայով կոոպերացիաների ամրապնման համար։ Միջազգային հարաբերությունների սրման դարաշրջանում Պետերբուրգյան համաժողովը նշանակալի դեր է խաղում ԱՊՀ երկրների, Լատինական Ամերիկայի, Արաբական աշխարհի, Հնդկաստանի, Չինաստանի միջև փոխվստահության հաստատման մեջ։ Այսպես միայն անցյալ տարի ստորագրվել է ավելի քան 900 համաձայնագիր, ավելի քան 40 միլիոն դոլար ընդհանուր արժողությամբ։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հաստատել է Ռուսաստանի տնտեսության բաց լինելու կուրսը, ինչը կանաչ լույս է տալիս բոլոր նրանց, ովքեր ցանկանում են գրավել ռուսական ներքին շուկայի թաղտաբեր նիշերը երկրից արևմտյան ընկերությունների հեռանալուց հետո։ Վերջին ժամանակների աշխարհակաղակական վիթխարի տեղաշարժերը քարե քարի վրա չեն թողել համաշխարհային կարգին միաբևեռ համակարգի հեռանակարները։ Մինչև վերջերս գերակշռում էր այն պատրանքը, որ ամերիկյան կապիտալի հզորությունը անսասան է։ Արևմտյան առաջնորդները առայժմ վախենում են առերեսվել ճշմարտության հետ և պայքարում են աշխարհի նեոլիբերալ կառուցվածքի պահպանման համար, հետևաբար նաև համաշխարհային տնտեսության մեջ իրենց արտոնյալ դիրքի համար։ Մինչդեռ համաշխարհային պարբերականները ավելի ու ավելի հեղինակավոր շնակները լի են նեոլիբերալ համակարգի մայրամուտի մասին պատմություններով, որոնք հիմնված են Եվրամիության և Ամերիկայի ֆինանսական և տնտեսական թելադրանքի վրա,
դժվար է շղթել, որ տնտեսական զարգացման եւ բարեկեցության աճի ուղին ընկած է ՍԵՊ մակրոտնտեսական համագործակցության հարթությունում արտարության եւ միաս նկատմամբ հարգանքի սկզբունքների վրա։ Ժամանակը ցույց կտա աշխարհաքաղաքական փոփոխությունների դարաշրջանում Հայաստանի արտաքին քաղաքական կուրսի ընտրության ճշտությունը։ Շարունակելու